Լիկա, իմացա՞ր ես, տարի ես փոլամ, իսկ մենք գնանք ծաղկաձորում մեր նոր տարին նշենք։ Լուրջ ես ասում։ Եա, ու շատ հետաքրքիր է, ո՞նց է ստացվում, որ կարողանում եք ձեզ թույլ տալ օլիգարխի պես նոր տարին անցկացնել։ Լիկա, դե Ֆելոս արդեն երկու տեղ է աշխատում։ Այդ խեղճը այնքան աշխատելու վերջը մեղու դառնա։ Ինչ ասեմ, Տաթև, տա աստված, որ մեղուտ լիքը կանաչ նեկտար բերի դու։ Ապրես։ Տաթև ջան, մի հատ էլ զանգելի, տես ուր հասա։ Ոյ, հրաջ, զզվացրեցիր էլի, ինձ էս անհանգստանում, ոնց որ քո հոպարին են դուրս գրում հիվանդանոցից։ Շեֆ, Տաթև ջան, չես հասկանում, ես ուղղակի սիրում եմ էլի, տենց պրանկեր, սուրպրայզներ, բաներ սիրում եմ, սավը տնեմ, մեծ զանգելի։ Երեք Ֆելոն ա գրել, ներքևում են, բարձրանում են։ Բարադի, ես էլի հոսացի վարձը չես մուզի անջադել են։ Բարի կարուստ եմ կարուստ։ Չէ ապա, մուծել եմ, ես ամի աստել։ Բարի կարուստ։ Բարի կարուստ։ Ու ապուշ չես, ոպար։ Բարայք կացին, դու չի գիտես, որ ես մարդը ինֆակ տարած մարդա, ինչ համար ես կավիցի կրակում։ Արա Ֆելո, ամենուր չի, Ֆելո ջան, որ այն աշխարից մարդ ա գալիս, բա մի հատ մարդավարիչը դիմավորենք։ Օպար, ոնց ես, ինչ կար չկար դժողքում, մեր ընկերներից մարդ մուր չկար, բարև մարև չեն ղրգի, օպար։ Ընկեր են, երգի, բացի բարևից ուրիշ բան են ղրգի, մոտի կարի որ փոխանց եմ։ Ինչ են ղրգի, որ օպար։ Ծաներ բան է, պտի մոտի կարս որ փոխանց եմ։ Լը Գերեից մեկը փոխանցեց։ Հա, լավներ քուհակովեր, թե ավելի ծանրը փոխանցեմ։ Հենց նորս հիվանդանոցից դուս գրվել։ Մնաց մի արա, նորից տանեմ քեզ գրանցը հիվանդանոց, եղավ։ Հա, գստացի հրաջ, երկարացնում ես։ Լավ կանես, մեզ մենակ թողնես։ Դավայ։ Լիկա արիստե։ Ֆելո, ես ինչ ես ցանվե, վրայցը չխորդ է տղամարդու հոտքու կա։ Հոպար ջան, իմ Ֆելոյի վրայց միշտ էլ տղամարդու հոտ ա եկել, ուղղակի երևի ինչ-որ ժամանակ կար, որ դու գրիպ էիր։ Չէ, Արսիկ ջան, ես գրիպ չէի, ուղղակի իրա դուխին էր վերջացել։ Ուս էդ Ֆելոն վաբշը դուրս չի գալի, ես մի օր դրա գլուխը ուտելու եմ։ Ինչ հատ է Տաթևիկի մոտ երթվացել եմ, որ մատով չեմ կպնելու, էդ գյադեն առիթավորվում։ Հրաջ, հերիք չի եկել ենք իրանց տանն ենք ապրում, մի հատ էլ սպառնում ես, որ գլուխը ուտելու ես։ Ավ, ուշում ես, որ առիթի ենք կգնանք իրար հետ կցրվենք, համ էլ սրանց դեմքը չենք դնում։ Ինչ առիթ։ Դե մեր ընկերներից մեկը նոր ազատվել, պետք է ենք նշենք, էլի, մենակ է տերախում տենոս, ցույց ուտելու բան։ Հրաջ, այսինքն ձեր ընկերներից մեկը ազատվել է ու երեխա ունեցել։ Հա, մեր մանկության ընկերներից է, դու էլ լավ պետք է իմանաս, այն Գայանչիկը, հիշում ես։ Բարինելու էտ առիթին։ Դե, ոնց որ Գայանչիկի մարդը ու մեր ընկերությունով էլի։ Այսինքն դու ինձ ուզում ես տանես այդ աչքալուսանք փարթին, չմտածելով որ ես աղջիկ եմ ու ինձ համար ահավոր տհաճանստել այդ տղամարդկանց հարբած խառը ամբոխի մեջ ու լսել երկար ու անիմաստ սկենացներ ու հայհոյախառը անեկդոտներ հրաչ։ Հա, ակուրս, բա ինչ անեմ, կեզ որ թողեմ ստեն, Արսենիը կփախնես Լապլանդիա։ Լավ, սենց կանեմ, դու կգաս մաշնի մեջ կսպասես, միջև ես ելնեմ վերև մի հատ տրանց անեմ իշտ։ Ոչ մի տեղ չեմ գալիս ես հրաչ, ավել լավա ուրիշ տարբերակ մտածի ու գնա քո տրանցները արա։ Ժողովուրդ ես գնացի գործի։ Մարիկուն ձեզ ապել։ Բարի օր ապել, անունս Ֆելոյա, դու ով ես։ Ինքն էլ կաբանն ա, Ֆելիքսյան, իմ մանկապարտեզի ինգերն ա, այսօր հետս բերել եմ, որ լիկային տիրություն անի, միջև ես հետ այդ միջոցառմանը գամ։ Ջուն, ենք ստեղ մաճանցի թևենք, չենք կրակ քրոջը տիրություն ենք, ընդերոջ դես վերոր տիրություն են է։ Օպար ջան, կեզ մի հատ մեծ խնդրանք ունեմ, կլի դու մեր ընտանեկան հարցերին վաբշը չխառնվես։ Շնորհակալություն։ Ֆելո, դու առաքիչ ես, չէ ապեր։ Հա։ Բա կարո՞ս ինձ մի հատ առաքես ջրվեժի ռեստորաններից մեկը։ Հա, ինչի՞ չեմ կարա,
Մենք ամեն տեսակի ապրանք էլ առաքում ենք։ Դե մենք գնացինք քուրս։ Կաբան, քվորս ուշադիր կլնես։ Լիկա կաբանին ուշադիր կլնես, որ սովածանը հաս կտաս։ Հեղավ։ Գնացինք ապր։ Կաբան ջան, գնային անդյունը քեզ հիմա խելոք նստի։ Ուզ գա քեզ իշխոր ուրիշի տունը։ Կաբան, ես ինչ ալ է ախպեր, մենակ չաս ես Արսենը խպելա գլխիտ ու լիկայի հետ պախել է։ Սավելո, դու տատևը լիկան ինչ պատմում եք, նույն պանն եք պատմում, մեկին մեկ, պայմանավորվել եք իր, արեք թե այդ իրականությունը։ Ախր այ հոպար ջան, ամեն ինչ բացահայտվել վերջացել է, հիմա որ քեզ խաբեմ, դրանից ինչա փոխվելու։ Ֆելո, ճիշտ է, ես Տաթևիկի մոտ երթվացել եմ, որ քեզ մատով չեմ կպնելու, բայց հեսա հոպարին փոխարեն քեզ կսատկսնի, հոպար սատկսրա սրան։ Այ Փալաջան, դի խաղալիք չեմ է, պայետ է պիստի։ Ես իմ երթումիտեր տղա եմ, ու հորս արավ եմ երթվում, եթե դու հիմա սրան չես սատկսրե, ես քեզ եմ սատկսնելու, սատկսրա սրան։ Ոխ, հոպար, ասում եմ սատկսրա սրան, ոնց որ իրա լավ չենք հասկանում, հա։ Սատկսում։ Չելա ջան, ներողջ երնիս, բայց… Արա, այդ գիտեր չեմ իմանալու, որ Արսենին օգնելու ես կաբանի շարքից անեք, որ ինքն ու լիկան փախտ են, հեռ արա։ Ես դու չես փախել։ Չէ հրա ջան, չեմ փախել, ու կարաս հանգիս լինես, չեմ էլ պատրաստվում փախչել, որովհետև հոգնել եմ ես ամեն ինչից։ Դու իմ հարցին պատասխանի հրա, ես ինչ է իրանում։ Ինչ ենք անում, բոնը, կրիվ-կրիվ ենք խաղում, Տաթևիկ ջան, ես Հոպարը Ֆելիքսը կրիվ-կրիվ էլի մանկությունն ենք իշը, ծավը տարը։ Եարգ է, հմի իմ հերտս է, իս տարետը պոխանց է Ֆելոյի։ Հա, որ Հոպար, չտարգ ենք, մեծ մարդ ենք։ Է, հարամություն մի էրա, պոխանց է Ֆելոյի։ Երեխեք ճան, սիկ տղամարդկային խաղ է, բավականին դաժան։ Կրացեք ձեր սենյակը։ Ոնց ասես Հոպարդին։ Լավ, լավ, պրծավ, ուստեցեք։ Այդ մեկը չեղավ, Հոպար սկսեցին։ Հոպուրը սիչ ես անում, չեմ ասկենում, էլ մետ հանգստ։ Հոպար դավայ։ Սամեր միակ շանսն է, եթե մենք այսօր չփախնենք, էլ երբեք միասին չենք լինի։ Լիկա անձնագիրդ մոտը սա սարգործերն արածա, մնումա քո ներկայությունը։ Լավ կյանքս, դե կգա սրճան, կսպասեմ։ Լավ, սիրում եմ քեզ։ Մի խոսքով, հայրական ապտակներուց հետո հաջորդեց հայրական օրնանքը։ Օպոր ջան, ես մի բան չհասկացա, հիմա Տաթևիկի պապան քո տղեն է։ Դու ինչ ես խոսում, այ ապուշ լագոտ, Տաթևիկի հերը խնամիս է։ Գնանք հրաչ։ Հա, քուրս, գնացինք, գնանք, որ քեզ Մայքի հետ ծանոթացնեմ։ Մայքի, ի՞նչ Մայքա, Պլեջիկով Մայքա։ Չէ, Օպար ջան, դու սխալ հասկացար, լիկայի ապագա ամուսնու անունը Մայքա, Ջեքսոնի պես էլի։ Ին Արսենին թողած գնացել է Մայթի հետ է ուզում պսակվի, այդ ինչ անուն է, որ տրել են այդ տղուն, լավ է բադալասկան չեն տրել։ Ավելի Հոպար, նորից երգարցնում ես, գնացինք լիկա։ Հրաց, սպասի Տաթևին հաջողանամ, ներկնում կլավ։ Քեզ շատ կկարոտեմ Տաթև։ Հելո։ Քեզ լավն է, Հոպար ջան, առողջությանը թեթևի, դու մեծ ես, իսկ
քո խորուրդ ջահալներին միշտ պետք է գալիս։ Ավրիս։ Ուրս լավ էլի նենց էս հաջողանում ոնց որ էլ էսօր չես տենալու։ Հլը մի քանի օր կա գնալու, նա արագացրել է տղեն մեզ ասպաս։ Գալիս եմ Ռաջ։ Չերեք, չերեք մի adım սեղան գցեք, այսօր մուշերի սարիտը նշենք։ Այսօր ուրախություն է, այսօր խնդություն է, այսօր մարմնի ու հոգու ներդաշնակություն է։ Ելեք որ ես վաղը աշխատեմ դիեղ։ Ոնց էլ չես գալու։ Կներես տատև չան չեմ գրա։ Ես դամ հաստի մնդարիքից, ես է ընդանիք ունեմ, ես դամոր նոր տարին իրար հետ նշենք։ Հոպար ճան, ես հենց հիմա կզանգեմ մենյուկետեյամ, ուտելիք կպատվիրեմ, կնշենք։ Տաթևս որ թիվն է։ 2017, շուտով 2018, ինչի՞։ Ոչ, զանգել պետք չի, դուր ավելվածով պատվին եմ։ Հատ մտնում ենք ստեղ, այն միամիտ մտա մանկական տակդիրների բաժին։ Հոպա, հետ ինք նշան է, աշխատեք ետ ուղության, պելի։ Հոպա, դրա ժամանակն ենք կգը, ինչ ենք ուտում, 5 բաժին խորոված, 3 տեսակի աղցան, լամաջոտ ասատ, եկել պիցա։ Պիցա։ Հերիկա։ Պատվիր են։ Ձեր չտանց եսում։ Ով կարա ինձ բացատրի, եսի ինչա։ Չուտիկ դու չասեցիր, ուշադիր լինեմ, որ բուն չթռնի։ Ես էլ ընենց եմ անել, որ չթռնի, վերջ, էլ չի թռնի։ Ինչ եմ հիմա չեմ հավատում, որ ես քո հետ եմ ամուսնացել, լուրջ ամասում չեմ։ Իմ հավատն էլ չի գալիս, որ մենք վերջապես ամուսնացել ենք։ Հավատը գալիս է։ Մայքլ ջան, քուրսա լիկան, լիկա ջան, Մայքլ նա իմ մանկության ընկերը, Մայք ջան, քուրսա լիկան, ծանոթացեք աղբեր ջան, լիկա ջան, Մայքլը… Հրաշ ջան, հասկացա, Մայքլ նա քո մանկության ընկերը։ Հավես, շատ հաջելի ա լիկա ջան, ես կեզ մենակ նգարներով եմ տեսել, ասեմ, որ իսկական կյանքում շատ ավելի հմայի չեք։ Շնորհակալ եմ։ Լավ, ընկեր ջան, այլ ժամանակ չենք կորցնում։ Հեսա մի հատ արագի մեջ կոֆե-մոֆե ենք անում, հետո գնում ենք Zax Max, հետո հետում ենք դեսպանատուն, մեսպանատուն ու միակամից դեռնում ենք Los Angeles, Los Angeles։ Ես թղթերը արդեն ամբողջովին պատրաստել եմ։ Շատ լավ, ընկեր ջան, ես էլ Լիկայի պասպորտն ան միանգամից քիզ թղթերի մեջ։ Նկարում քեզ նման չես, Լիկա ջան։ Հասմիկ։ Ո՞նն է Հասմիկը։ Ազգանունդ Աբրահամյան։ Ինչո՞ւ ես խոսում այ աղբյուրը։ Վայ մերոն ցարևան։ Հլը դու ռոդին այ։ Լավ, ընկեր ջան, սենց ենք անում։ Դու լիկան ստե նստեք շփվեք մֆեք բանման արեք, ես միջև հետո մետ Արսենին գտնեմ։ Ալո, Գագաս։ Միած զանգի Google-ին ասա մարդ պետի գտնենք։ Իրոք, հա՞։ Ընկեր ջան, ոչ մի բան ման, ուղղակի շփվում եք, եղա՞։ Ալո։ Ընկեր։ Շատ գերեցիկ շվիտ ունեք։ Շնորհակալ եմ։ Ваш ход, господин Рубин, всемогущий. Достаточно. 13. Тевуш. Я богатый человек и тебе приглашать мой кафе хоровац хоровац он сарусерин шалдик пашкет хет капунере шаш а шашлик Իդեպ լիկա ջան, ես ուզում եմ, որ մեր հարսանիքը անենք Լաս Վեգասում,
Ինչ կասես? Գիտես Մհեկ ջան, ինձ համար այդքան էլ կարևոր չի թե հարսանիքը որտեղ կանենք ու ինչ կանենք։ Ինձ համար ավելի կարևորը որ ես քաղաքացիություն եմ ստանալ։ Հա, իդեպ։ Իմ ընկերներից մեկը նույնպես ուզում է քաղաքացիություն ստանա, հուսով եմ որ իրան դու կօգնես։ Արձես Ամնես Արսենը շատ ուրախ եմ, լիկան իմ մանկության ընկերուհինա։ Հա, իմ մանկության ընկերնա։ Մայք, ուրախ եմ։ Բայց ինչ ուրախ եմ, Մայք ջան, վերջապես հայտնվեց մի մարդ, ով ինձ կարա օգնի, որ ես հայտնվեմ Ամերիկայում։ Այսինքն, մի հատ աղջիկ կա Ամերիկայում ապրում, տենց գրվում մրվում ենք իրար հետ, իր արվելայինս ուզում է պսակվի։ Դու էլ այդ թղթերի ձևերը լավ գիտես, կարող ասես ինչ թուղթա պետք հավաքենք, մենք էլ գանք էլի Ամերիկա։ Թուղթը կստանամ, հետո կբաժանվեմ էլի ձեր պես։ Բայց մենք չենք պատրաստվում բաժանվել։ Ոչ, հաստորեն քեզ չպիտի ասենք այդ մասին։ Ինչ վատ բան ստացվեց։ Չհասկացա, հետ ուզում էր իմ հետ ամուսնանայիր, վրիցս ծրներ աղջիկ։ Ոչ ձև ես խոսում այդ տղա, կարող ես անեմ դեմքդ պասպորտիդ նկարի հետ չբռնի։ Հավաքի քեզը լեմ մի հատ։ Ուրեմն իրապես ի՞նչ կռիվ եք ստեղ ստացել, կարող եք գիտեք բանկի հերթա։ Էսի լավ տղու կաֆեա։ Ովրստը կփորձի կռիվան գլուբա չաշնեք փոշման եղավ։ Հենց հիմա հենց գնացի քտես, քանի չեմ զանգի կարողը։ Աղբորդ գասես, հենա ինքը պատասխանա դալու սրահման։ Եղավ գասենք։ Ոչ էլ շատ լավ է։ Մեր սրճարանը պետք է սեր ու խաղաղություն տիրի, Արսեն ջան։ Ճիշտ ես, Ռոբո ջան, սերը ամենակարևոր բանն է աշխարհում։ Ու հանուն սիրո մարդիկ պատրաստ են ամեն ինչի։ Արսեն ջան, ես ինչ ուզիշ տեքստեր ես ասում ցավը տան, ես կարող ինչ-որ բան կա, ես չգիտեմ։ Հա, կա։ Ես ու Արսենը պատրաստվում ենք ընդմիշտ մեկնել երկրից, Ռոբան։ Մնաս բարով։ Ուրախ եմ ձեր համար, Մհեկ ջան։ Աննենց եմ նեղում, որ ես ճայելությունը երկիր լեկում գնում է, հաճախորդա, որ կործունում ենք այդ։ Ես հաշիք եմ, դեթեր եք ընձի ճամպուրդ ես։ Վերջկան, բոլորն ճանապարհեցի։ Բայց մի տեսակ դատարկվեց տունը։ Դա բայց կարծեմ քո ուզածնել հենց այդ էր։ Բայց ես սովորել եմ այդ աղմուկին ու շարժին։ Կյանք, Շուշան մամս մի հատ լավ խոսք ուներ, ասում էր հայկական օջախը պետքա միշտ լիքը լինի։ Պոկերի լեզվով ասած full house։ Ճիշտ էր ասում։ Բայց մի լոբե, բա լիքան ուրա։ Դատիվիկ, լիկան չի զանգել։ Աշկից էտ Արսենի հետ փախել են։ Բա ես իմը հոպարին ինչ եմ ասելու։ Ինչ պատասխան եմ տալու հոպարին, հորսարը ինչ եմ անելու։ Պատասխան եմ տալու։ Thank you.